Բադգերներ ավելի քան զարհուրելի են։ Սուրբ Գևորգի գեղեցիկ գահամարվի ցեղասպանտենեն յետ գառուցված Հալեբի առաջին ծխական գառույցը։ Ոճրակոր ու փարփարոս զինյալներ հրգիզած են եգեացվո ներտնամասը, քարդուղարության, տբրածտասի եւ հարագից այլ սենյակներ, ավելին անընդհայտած են նույնիսկ եգեացվո սրբանգարները ու սրբասկեսները։ Նշենք, որ 1937-ին գառուցված Սուրբ Գևորգ եկեղեցին թերավարտ մնացած էր մինչև 1955 թվական։ Եկեղեցին հիմնականորեն սակայն հայկական ոճով վերագառուցված է եւ անոր հանդիսավոր օձումը գադարված է սեպտեմբեր 25-26-ին 1965 թվականին ծերամբ օրվա առաջնորդ Ղևոնդ արքեպիսկոպոս Չեբեյանի։ Եկեղեցին ունի 3 խորաններ. 1986-ին գառուցված Սուրբ Գևորգ զորավարի սրբանգարի խորանը, 1987-ին գառուցված Սուրբ Աստվածածնի սրբանգարի խորանը եւ վերջինը 1995-ին գառուցված Սուրբ Սարգի զորավարի սրբանգարի խորանը։ Եկեղեցին ունի նաեւ Վերնադուն եւ Զանգագադուն, գառուցված 1985-ին եւ Մգրդուչյան ավազան, գառուցված 1987-ին։ Պետրվար 1990-ին եկեղեցվո շրջապագի արևելագոմը զետեվեցավ Մարաշի աղետին նվիրված հուշարձան որմնականթակ, իսկ ապրիլ 23-1994-ին դարձյալ շրջապագի արևելագոմը նախաձեռնությամբ Զեյթունի Հայրենակցական Միության զետեվեցավ Զեյթունի նահատակներուն նվիրված հուշարձան որմնականթակը, իսկ մայիս 20-1998-ին կանգնեցվեցավ Զարե առաջին կաթողիկոսի գիսանդրին։ Եկեղեցվոգից մինչև անցյալ լարի գկոր ձեր Մարաշի ազգային մեսրոբյան վարժարանը իր մանգաբարդեզի եւ նախագրթարանի բաժիններով, որոնք նույնպես կրեցին լուրջ վնասներ։ Պերիոդե մի ազգային առաջնորդարանը հայտնեց, որ եկեղեցի արդակին գառույցը մեծ վնասներ գրած չէ, իսկ ներտնապաժինը ամբողջությամբ պիտի վերականգնվի, իսկ հրգիզված եկեղեցվո զանքերը առաջին անգամ խողանչեցին շրջան ազատագրած սուրիական բանակի զինվորներու ծերամբ։